Բարի լույս, բացանյա կիբերները բացված է Սամարզային հեռուստաընկերություն, Ֆորտունան է եւ մեր եթերում արդեն բացենյակը։ Հարգելի հեռուստատողներ, յուրաքանչյուր աշխատանքային օր բաղարավոտից 9:30-ից բացված առավոտյան զվարճալի ինֆորմացիոն, տեղեկատվական, երաժշտական, ամենաառավոտյան հաղորդումը բացենյակը եւ բոլորիդ ասում է բարի լույս եւ ավետում օրվա բարի ու դրական լինելու մասին։ YouTube-ի մեր սիրույթը Fortuna Mag TV-ն, 3w.fortunatv.am սայլ մեր online հարթակ, այնպես որ ոչ միայն հեռուստակառավարման վահանակի օգնությամբ կարող եք փնտրել Fortuna Magazine-ը, նաև համակարգչով իհարկե անհասանելի, անծայրածիր համացանցի օգնությամբ, հասանելի անծայրածիր համացանցի օգնությամբ։ Ասացի համացած, հիշեցի մի կարևորագույն փաստ, բարեկամներ, որ համացանցը մարդկանց կապում է, բայց իհարկե մարդկանց կապում է եթերային տեսանկյունից, մարդկանց կապում է առհասարակ բոլոր տեսանկյուններից, իսկ բացենյակի տեսանկյունից այսօր կապ է հաստատված մի նոր մասնակից, որ մեր թիմի ներկայացուցիչն է լինելու եւ իհարկե Fortuna Magazine-ի եթերում նրա հետ միասին մենք բոլորով ասելու ենք բարի առավոտ։ Իմ նոր գործընկերոջն եմ ներկայացնում, Վլադա Վոյանը, այսուհետ նաեւ մեզ հետ բացենյակում լինելու, բարի գալուստ մեր ամենադասավոր սենյակ։ Ողջույն Անայի, շնորհակալություն շատ ջերմ ընդունելության համար, ողջունում եմ նաեւ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Հուսով եմ, որ հանձինս ինձ դուք կունենաք շատ սիրելի հեռուստահաղորդավար։ Շատ, շատ համեստության տիպար ես դու փաստորեն, հա։ Միանշանակ։ Վլադ, ես միանգամից ուզում եմ շտապել ու հարցնել, հեշտ է արթնանալու որ գած բացենյակ, թե դժվար։ Ես սովորաբար միշտ շատ հեշտ եմ արթնանում։ Չես ուշանալու, խոստանում ես։ Ձերքը դիրսրտի դու նայի տեսախցիկին։ Խոստանում եմ երբեք չուշանալ։ Այնուամենայնիվ ես բավականին շուտ եմ արթնանում, անկախ նրանից թե գիշերվա որ ժամին եմ քնում, չգիտեմ դա ինչով է պայմանավորված, բայց ամեն դեպքում իսկ դու։ Այո, ես էլ բավականին դժվարությամբ եմ արթնանում, բայց միշտ տապում եմ բացենյակ, որովհետև սիրում եմ բացենյակը եւ իհարկե մեծ պատիվ է նաեւ մարզանի եթերից բարի լույս ասել մեր հեռուստատիտողներին։ Արթնանալուց խոսեցինք, հիմա էլ պետք է խոսենք այն կարևոր 5 կետերի մասին, սիրելի բարեկամներ, որոնց օգնությամբ մենք ավելի հեշտ կարող ենք արթնանալ։ Եթե դուք արթնանալու հետ կապված խնդիրներ ունեք, այսինքն հոգնում եք օրվա ընթացքում, քիչ եք քնում եւ պարզապես չգիտեք ոնց անել, որպեսզի ավելի առույգ լինի ձեր օրվա սկիզբը, այսինքն ավելի հեշտ արթնանաք, կասենք մենք այդ մասին հենց հիմա։ Օրինակ, եթե ցանկանում եք առավոտյան շուտ արթնանալ, ապա թերևս առաջին նախապայմանը դա առնվազն 7-ից 8 ժամ քնելն է, քանի որ ավելի քիչ ժամանակում օրգանիզմը չի հասցնում վերականգնվել, եւ եթե ձեր օրգանիզմը չի վերականգնվել, ապա դուք հաստատ չեք կարողանալու շուտ վեր կենալ։ Քնելուց առաջ ֆիլմ դիտում ես։ Եթե հոգնած չեմ լինում, սովորաբար դիտում եմ։ Մասնագետների պնդմամբ, հարգելի բարեկամներ, չի կարելի քնելուց 1-2 ժամ առաջ դիտել ֆիլմ եւ տարվել նաեւ խաղերով։ Գուցե տարբեր կայքերում, տարբեր էջերում համակարգչի օգնությամբ տարբեր խաղերի եք տիրապետում հենց քնելուց առաջ ծրվելու համար, կամ պարզապես ոչ կայքերից չեք կարողանում կտրվել, ուրեմն կտրվել է պետք, որովհետև մասնագետների պնդմամբ ոչ կայքերում եւ առհասարակ ավելի տեղեկատվական լայն դաշտերի արդյունքում կորում է քնելու ցանկությունը, այսինքն երբ որ դու մարդու այդ շփման մեջ ես մտնում, սկսում ես արդեն կամաց-կամաց չմտածել քնելու մասին։ Եվ ֆիլմ եւս պետք է չդիտել, որովհետեւ ասում են էկրանի լույսը ավելի շատ է վնասում։ Եվ քնելու ցանկությունը ծրում եմ։ Մի բան անայդ, որը եւս քնելու ցանկությունը ծրում է, դա առավոտ դա երեկոյան շատ ուտելն է, ինչպես նաեւ խմելը, որը կարծում եմ մեր հայ հասարակության մոտ բավականին բարդ խնդիր է, ինչպես նաեւ գիտնականներն ապացուցել են, որ ալկոհոլը նվազեցնում է քնի որակը, եթե դու նույնիսկ քնես 7-8 ժամ, բայց քնելուց առաջ դու ալկոհոլ օգտագործած լինես, ապա քո քնի որակը դրանից ընկնում է եւ դու եւս չես կարողանալու լավ արթնանալ։ Այո։ Հայկերի բարեկամներ, եթե զարթուցիչը մահճակալից հեռու եք դնում, դրա հնչելուց հետո անչափպես անջատելու համար ամեն դեպքում պետք է վեր կենալ եւ հետեւաբար նաեւ արթնանալ։ Այնպես որ միշտ ապեք զարթուցիչը հնարավորության դեպքում ձեզ ավելի մոտեցնել ընդհակառակը։ Մի քիչ հեռու դրեք, որպեսզի մինչեւ արթնանա գնաք անջատեք, արդեն բավականին ինֆորմացիոն առումով հասած կլինեք քնելուն եւ հանգիստ կսկսեք արդեն արթնանալ։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք արթնացել եք շուտ եւ ցանկանում եք շուտ առույգանալ եւ թարմանալ, ապա արթնանալուց անմիջապես հետո մեկ բաժակ ջուր խմեք եւ այնուհետեւ ձեռքի ափերով շփեք միմյանց։ Այդպիսով այյան շրջան առույգինը լավանում է եւ դուք ավելի հեշտ եք արթնանում։ Այդպես անայի։ Այսպես չէ՞։ Մնում ես այսպես չկարողանայի անել եւ չի արթնանում։
Հարգելի բարեկամներ, եթե ուզում եք օրվա հաճելի սկիզբ ապահովել, ուրեմն օրվա առաջին կեսի համար պահեք ամենահաճելի պայմանները, որոնք կապել եք հենց այդ օրվա համար։ Գուցե դա հանդիպում են, գուցե դա կարևոր խոսակցություն է, գուցե դա ծանոթություն է, ամենահաճելի սպասելիքը, որն ունեք տվյալ օրվանից, բերեք հենց օրվա առաջին կես։ Իսկ ինչ սանդղակ կարող է գերազանցել ամենահաճելի սկիզբը, եթե ոչ վազել հեռուստավահանակի մոտ, կիսակ քնած գտնել ֆորտունան, մենք էլ այդտեղ ձեզ ասելու ենք բարի լույս, Սամարզայինի բացենյակն է։ Եվ եթե դուք ուզում եք նաև ունենաք հաճելի օր և հաճելի արթնանալ, ապա նաև լսեք լավ երաժշտություն, հաճելի երաժշտություն, որը ձեզ կստիպի ուրախանալ և օրը լավ անցկացնել, և այդ հարցում մենք ձեզ անպայման կօգնենք։ Այժմ մեր եթերում երաժշտություն է։ Ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացրեցին իրենց հեռուստացույցը և միացրեցին ֆորտունան, եթերում կրկին բացենյակն է, մենք շարունակում ենք մեր եթերը։ Եվ եթե հարգելի հեռուստադիտողներ, դուք տանը ունեք տնային կենդանիներ, ապա կարող եք այսօր նրանց որևէ բան նվիրել, քանի որ այսօր կենդանիների պաշտպանության միջազգային օրն է։ Հոկտեմբերի 4-ը կենդանիների պաշտպանության միջազգային օրն է որոշվել նշել 1931 թվականին Ֆլորենցիայում, որտեղ հավաքվել էին բնության պաշտպանության կողմնակիցները։ Վլադիս, ուզում եմ ասացիր նվիրել, չէ՞։ Ուզում եմ հասկանան դա այդ միտքը վերաբերմեր նաև նրանց, ովքեր ինձ սիրելին էին ասում են «Պիսիկս, մկնիկս, շունիկս, ֆագրիկս, այդիկս», չգիտեմ։ Դե, եթե նրանց օրը տոնում են օկտեմբերի 4-ին կենդանիների միջազգային պաշտպանության օրը, ապա միանշանակ կարող են նվիրել։ Իսկ եթե լուրջ իրոք այսօր կենդանիների պաշտպանության միջազգային օրն է, հետո ընդհատեցի միտքդ։ Նշել այսօրը որոշվել էր, ինչպես արդեն նշեցի, Ֆլորենցիայում, քանի որ նրանք կարծում էին, այդ բնության պահպանության կողմնակիցները կարծում էին, որ որոշ դեպքերում պետք է գոնե 365 օրվա ընթացքում 1 օրը նվիրել այն կենդանիներին, որոնք շրջապատում են մեզ, և հոգալ նրանց կարիքները։ Հետաքրքիր մոտեցում է, որովհետև չէ՞ որ հենց այդ կենդանիների շնորհիվ են մենք մարդիկս, ծմերը տաք, հագուստի արդյունքում, չէ՞։ Կարծում եմ, որ դա մի քիչ ամենավատ կողմն էր, որը դու կարող էիր նշել Անահիտ, բայց ամենաինտերեսը։ Բայց ամենասուր խնդիրը հենց այդտեղ է, թե՞, շատ կենդանա պաշտներ, մարդիկ, ովքեր նրանց իրավունքների պաշտպանությամբ են զբաղվում, հենց բողոքում են այդ հագուստի համար, այդ մուշտակների համար, որ կենդանիների կյանքը վտանգի տակ են գտնում, ինչու, որ մենք տաքակնվենք և այլն և այլն։ Կենդանիների պաշտպանության համաշխարհային օրը, բարեկամներ, ինքնըստինքյան օր ընտրված չէ, որովհետև օկտեմբերի 4-ին Ասիզյան Ֆրանցիսկի հիշատակի օրն է, այն կաթոլիկ կարևորագույն ներկայացուցիչն է, կաթոլիկ դաշտի և կաթոլիկական եկեղեցու սրբերից ամենահարգվածն էր, ով և պաշտպանում էր կենդանիներին։ Հենց ընտրված հիմքը սա է հանդիսանում օրվա պաշտպանության առումով, և ի նշան այս սրբին ունեցած հարգանքի և կենդանիների նկատմամբ ունեցած սիրուց, հենց այսօրն էլ որոշվել է հոկտեմբերի 4-ը, ևս մեկ անգամ ուշադրություն դարձնել մեզ շրջապատող կենդանիներին ու ամենակարևորը նրանց պաշտպանությանը։ Անահիտ, օրինակ դու ընտանի կենդանիներ պահում ես։ Ոչ, սիրելի կենդանի ավելի շատ շներին, այո, բայց երբ նրանք փոքր են ու նրանք կամաց են հաճում։ Ես կենդանիներ շատ եմ սիրում, մասնավորապես կատուներ։ Կատուներ։ Բացենյակի տաղավարում մենք մի օր կհյուրընկալենք այսպես բազմոցին փիսիկ, ով պարբերաբար կմելավի, կմռմռա, մռռա, կմռա, այո։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, կարծում եմ, եթե սիրում եք կենդանիներ, ուրեմն այսօր նաև ձեր տոնն է, այսօր ավելի մեծ ուշադրություն դարձրեք ձեր ընկերոջը, որովհետև երբեմն այս կենդանիները լավագույն ընկերն ու բարեկամներ են, չէ՞, որ մենք շնի օրինակը գիտենք, բայց շունը միակ օրինակը չէ, բնականաբար, որ հավատարիմ, կարող է լինել ծիրոջը ավելի քան երբեմն մարդը։ Այս պայն առաջարկենք հետաքրքիր տեսանյութ, հենց մեր խոսքերն է ամփոփում այն։ Սա բացենյակն է, եթե նոր եք միացել մեր ընթացքին, ես հիշեցնեմ, որ բացենյակը եթեր հեռարձակում յուրաքանչյուր օր առավոտյան 9:30-ից յուրաքանչյուր աշխատանքային օր։ Եվ բարեկամներ, բացենյակի այս հատվածում հյուրասել Ահնե, և պետք է սիրով ներկայացնենք մեր հյուրին, գյուղատնտես էկոլոգ Արշակ Բաղդասարյանն է բացենյակի տաղավարում։ Ողջույն, Արշակ։ Բարեցեց։ Տրամադրությունը։ Տրամադրությունը հիանալի։ Ոնց են սկսվում գյուղատնտես էկոլոգների առավոտները։
Սովորապար իմ առավոտը սկսվում է 7:30-ից, առավոտյան վերկաց, Վանաձորի քաղաքի մաքուրոցը շնչելով պատշգամբից։ Այնուհետև աշխատանքի 8:30-ից։ Այնուհետև աշխատավայրի մաքուրոցը շնչելով պատշգամբից։ Բնականաբար քայլելով։ Քայլելով։ Եվ այսպես, պարոն Բաղդասարյան, մի անգամ սկսենայի ձեզ տալ առաջին հարցը. Ինչ է օրգանական գյուղատնտեսությունը, ինչ է ասել օրգանական ապրանք և առհասարակ ինչ է էկոլոգիապես մաքուր սննդամթերքը։ Ասեմ, որ շատ արդիական թեմա եք ընտրել, շնորհակալություն թեմայի համար։ Օրգանական գյուղատնտեսությունը աշխարհում, ինչպես Հայաստանում, լայն տարածում է սկսում ձեռք բերել, իսկ թե ինչ օրգանական գյուղատնտեսությունը կամ էկոլոգիապես մաքուր սննդամթերքը, դա այն գյուղատնտեսության տեսակն է, գյուղատնտեսության ճյուղն է, որը բացառում է առանց թունաքիմիկատների, բույսի աճի խթանիչների օգտագործմամբ գյուղմթերքի աճեցումը։ Փոխարենը օգտագործվում է բացառապես օրգանական պարարտանյութեր, օրգանական նյութեր, այսինքն կենսահումուս, գոմաղ, տարբեր տեսակի թռչնաղբեր և այլը։ Օրգանական գյուղատնտեսությունը սկսեց իր ուղղությունը զարգանալ 20-րդ դարի երկրորդ կեսից, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ արդեն մարդկությունը հասկացավ ավելի իր շրջանակները ընդլայնեց, տնտեսապես և թե արդյունաբերության ոլորտում ավելի զարգացավ ու իր առողջ ապրելակերպի վրա ուշադրություն դարձրեց։ Շատ լավ, այսօր շատ են խոսում, որ մաքուր սնունդ չենք ուտում, որ անգամ գյուղմթերքը, որը ամենամաքուր սնունդն է միշտ բոլոր ժամանակներում հանդիսացել, այսօր նաև նա է վտանգի առաջ։ Երևի ինչի համար է մեր երկրի համար դա չափազանց կարևոր գյուղատնտեսության հենց այս տեսակը։ Ըստ էությամբ դրա անհրաժեշտ բացատրությունը դրա այն է, որ գյուղատնտեսությունը, հիմնականում օրգանական գյուղատնտեսությունը սկիզբ է դրվել դեռ մեր պապերի ժամանակաշրջանում, այսինքն դեռ այդ ժամանակ չկային թունաքիմիկատներ, այսինքն արտադրությունը, քիմիական արդյունաբերությունը լայն թափով զարգացած չէր, մեքենաներ չկային այդ չափ, որ աղտոտեր օդը, աղտոտեր միջավայրը, և բնականաբար այնիչ արտադրվում էր, համարվում էր որպես օրգանիկ։ Սակայն գիտության և տեխնիկայի զարգացման բնագավառում արդեն աստիճանաբար իրեն տեղը զիջեց ավանդական գյուղատնտեսությանը, և հիմա արդեն Հայաստանում այդ ուղղությամբ լայն մասշտաբով նկատվում է առաջընթաց, և օրգանական գյուղատնտեսության նկատմամբ, այս գյուղատնտեսության ճյուղի նկատմամբ լայն ձեռքբերումներ է նկատվում։ Իսկ պետք է նշեմ, որ օրգանական ավանդական գյուղատնտեսության ժամանակ կիրառվող պարարտանյութերը, այսինքն թունաքիմիկատները, քիմիական նյութերը օգտագործումը դա եւս չի բացառում, որ մենք ուտում ենք, այսինքն օգտագործում ենք սննդամթերքի համար անվտանգ սննդամթերք, այսինքն սննդամթերքը նույնպես ապահով է, բայց ինչ վերաբերվում է առողջ ապրելակերպին, այսինքն մենք վարենք առողջ ապրելակերպ, ընդունենք առողջ սնունդ, ցանկալի է, որ սպառողները ձեռք բերեն օրգանական ապրանքներ, իսկ օրգանական ապրանք ձեռք բերելու համար պետք է բացառապես բացառվի քիմիկատների, քիմիական միացությունների կիրառումը։ Հիմա որ դուք ուտում եք, կներես լավ արտավը լավ։ Պարոն Բաղդասարյան, ես ինքս էլ փոքրիկ շատ ծանոթ լինելով շուկային, հազվադեպ եմ տեսնում սննդամթերքներ, որոնց վրա կա հետևյալ գրառումը՝ էկոլոգիապես մաքուր կամ այդ կերպ։ Այս դեպքում ես եւ մնացած մյուս սպառողները ինչպես տարբերակենք շուկայում էկոլոգիապես մաքուր սննդը։ Հա, շրջապատում բազմաթիվ նման դեպքեր ես ինքս լսել եւ ականատես եմ եղել, երբ որ ինձ են հարցնում, որ այսինչ մթերքը, այսինչ գյուղից մենք ստացել ենք ու ինչպես մենք տարբերակենք դա օրգանական է, թե ավանդական գյուղմթերք, տարբերակման միակ նշանը դա սերտիֆիկացումն է, որը Հայաստանի Հանրապետությունում այդ սերտիֆիկացման հավաստագիրը տրամադրում է Eco Globe ընկերությունը,
որը հենց հանդիսանում է, այսինքն այդ ընկերությունը մի քանի միջազգային երկրների հետ պայմանագիր է կնքել և փուլ առ փուլ անցնելով ինքը հավաստագիր է, տվյալ արտադրող ընկերությունը հավաստագիր է ձեռք բերում և ստանում է որպես օրգանիկ մթերք։ Իսկ թե սպառողը այդ մթերքը ոնց ճանաչի, սպառողը պետք է նախ հարցնի հարցման միջոցով, այնուհետև պահանջի սերտիֆիկատը, ցանկացած արտադրող ընկերություն, նույնիսկ վաճառող սուպերմարկետներում վաճառողները այդ սերտիֆիկատը պարտավոր են ունենալ իրենց մոտ, ես սպառողին ցույց տամ։ Գյումրիի հստակը մեզ մոտ արտադրվում է Հայաստանում, որում արվում մասնավորապես։ Հայաստանում արտադրվում է իհարկե, այս պահ, մինչև այս պահը ունենք 50 օրգանիկ գյուղատնտեսությամբ զբաղվող ձեռնարկություն, գյուղմթերք արտադրող, որը, որ ասեցի, զբաղվում է Էկոգլոբ ընկերությունը, այդ սերտիֆիկացման համակարգը տրամադրում է հենց ինքը, իսկ Լոռու մարզում նույնպես այս ուղղությամբ զբաղվողներ կան, նույնիսկ կա, որ արդեն հավաստագիր ձեռք է բերել, իսկ կա նաև, որ հավաստագիրը ձեռք բերման գործընթացում է։ Գլխավոր հարցը կարծես թե երկրորդ պլան գնաց, բայց ես ուզում եմ իմանալ մի անգամից խոսելով օրգանական և ավելի մաքուր սննդի մասին, լավ, դուք ինչ եք նախաճաշում ու ճաշում։ Ասեմ, իհարկե, որ ես ինքս աշխատում եմ հնարավորինս չափ օգտվել օրգանական, ստացվում է, ասենք սնվել օրգանական սննդով և կարծես թե ստացվում է, այո։ Դե մնում է ասել նաև թե ինչ չէ։ Ինչ մեջ կա ավելի օգտակար։ Ես սննդի տեսակետից բաց եմ և կարելի ասել չունեմ չսիրած… Ավելի օգտակար, ասացիք, որ օգտվում եք, չէ։ Հա, ավելի օգտակար ես… Օգտակարության առումով ես կաթնամթերքից եմ օգտվում։ Էլի սոված ու բանջարեղենից։ Հիմնականում օրգանական գյուղատնտեսության աջակցությանը նպաստում է միջազգային դոնոր կազմակերպությունները։ Բա ոլորտում ինչ խոչընդոտներ ունենք։ Ոլորտում խոչընդոտներ ունենք, ասեցի, որ 50 արտադրող ընկերություն կա և տարբեր գյուղմթերքներ են արտադրում, սկսած հատապտուղ, պտուղ, բանջարեղեն, նույնիսկ այն գյուղմթերքներ են արտադրում կամ բանջարպոստանային կուլտուրաները, որոնք Հայաստանի պայմաններում դժվար մատչելի են, այսինքն այլընտրանքային գյուղատնտեսությանն են անցնում։ Շատ լավ։ Իսկ հետաքրքիր է, այս ոլորտում ինչպիսի խաղապեհություններ կան և արդյոք կան առհասարակ դրանք և ինչպիսի տուգանքներ է սահմանում։ Գուցե գրում են, այո։ Ցավոք սրտի տուգանքներ չեն սահմանում, սակայն կա տարբերակ, որպիսի կիրառվեն հատուկ տուգանքներ կամ տուժեր, որովհետև նկատվում է, որ խանութում մենք հաճախ ենք տեսնում, նույն ենթադրենք ընկերությունը արտադրում է հասարակ և օրգանական հյութ կամ ինչ-որ կաթնամթերքի տեսականիները վրեն գրված է լինում բիո, էկո, էկոլոգիապես մաքուր սննդամթերք, բայց ինքը որպես օրգանիկ գյուղամթերք չի համարվում, քանի որ չունի սերտիֆիկատը և այն պիտակը, որ պետք է ապրանքանիշի վրա փակցված լինի։ Մի քիչ դժվար կլինի, հատկապես մեր հասարակությունը ունի կան խանութներ, չնայած վերջին տարիներին այս մոտեցումը որոշակիորեն կորում է, երբ ասենք ժամկետն անց մթերքը հետ ես վերադարձնում, կան խանութներ, որոնք մեծ սիրով վերցնում են, բայց կան նաև դեպքեր, երբ որ բողոքարկում են, հիմա դժվար հա սովորական քաղաքացին անթափ պահանջի սերտիֆիկատ պետք է ինչ-որ մոտեցում արվի նաև այս ուղղությամբ, կարծում եմ իրազեկվի, օրինակ շատ մարդիկ կարող է և չգիտեն այդ մասին։ Հա, այս գյուղատնտեսության, օրգանական գյուղատնտեսության խոչընդոտներից մեկը ես կարող եմ համարել հենց իրազեկման պակասությունը, ինչու, քանի որ քիչ առաջ նշեցի, որ խանութներում բիո, էկո, էկոլոգիապես մաքուր սննդամթերք պիտակավորումի տակ, իրենք վաճառում են հասարակ սննդամթերքը, սակայն կարող եմ ասել նույնիսկ այդ նույն գնով ինչ-որ վաճառում են հասարակ սննդամթերք, այսինքն ոչ օրգանական ավանդական գյուղմթերքը։ Իսկ շուկայական գնի հետ կապված ես ասեմ, որ օրգանական գյուղատնտեսությունը, ավանդական գյուղմթերքը շատ ավելի թանկ է, սակայն այստեղ գնային արժեքը կայուն չէ, որովհետև
օրինակ վերցնենք միսը, մսամթերքը եւ կաթնամթերքը, կարող է շատ ավելի թանկ գնով վաճառվել, քան բանջարեղենը կամ միրգը, պտուղը։ Ինչու՞, որովհետեւ մսի արտադրության ոլորտում մենք նաեւ գործ ունենք համապատասխան արոտ օգտագործման հետ, այսինքն մենք պետք է ստեղծենք նաեւ մաքուր արոտավայր, իսկ ասենք կաթի կամ կաթնամթերքի բնակավարում նույնպես այդ շղթակը ռեակցիայի ձևով կենթանուց անցնում է, կենթանին սնվելով արտադրում է կաթը, իսկ բուսական ծակմանը շատ ավելի մատչելի է համեմատած կենթանական ու բայց միամյունը այստեղ ևս վտանգ կա։ Հա, այստեղ ևս վտանգ կա, սակայն ամենակարևորը հենց այդ սերտիֆիկացման գործակիցն է, որ պետք է այդ հավաստագիրը ունենա և սերտիֆիկացիան պիտակավորում ունեն ապրանքի վրա։ Իսկ հասարակության կողմից, տարբեր խաղերի կողմից շատ եմ լսել հետևյալ բանը, որ ասում են առողջ սնվելու համար նախ և առաջ ֆինանսական հնարավորություններ են պետք, համաձայն եք դրա հետ։ Ես համաձայն եմ, թե առողջությունը ավելի թանկ է, քան առողջությունը վտանգելով մենք այդ նույն գումարը տանք դեղորայքի, դրա համար ըստ ինձ ավելի լավ է, ավելի շատ վճարես, բայց առողջությունը ընդունես, քան հակառակը։ Երկը երբեմն լինում է դեպքեր, երբ որ թույլ չեն տալիս սահմանները, հատկապես եթե նշեցինք, որ էկոլոգիապես ավելի առողջ սնունդը ավելի թանկ արժե և ավելի մեծ թվերու ցուցանիշներ է պարունակում ու հարված դեմապանակին։ Դրեմ ընդհանրապես բնակչությանը, որ եթե նույնիսկ չեն կարողանում օգտվել օրգանիկ ապրանքից, հնարավորության սահմաններում առողջությանը հետևելով օգտվեն գրեթե օրգանական գյուղմթերքից։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ մի փոքր արդեն շեղվենք այս ուղությունից, Լոռու մարզում գյուղատնտեսությունը և գյուղմթերքը վատ մակարդակի վրա այն ամենայնիվ չի գտնվում, և կան համայնքներ, որտեղ նաև իրացման խնդիր չկա, որքանով որ տեղյակ եմ, մեր մոտ արտադրված սնունդը էկոլոգիապես մաքուր կարելի է համարել։ Եթե հաշվի առնենք, որ օրինակ վերցնենք խորհրդային միության տարիներին, երբ որ քիմ գործարաններ աշխատում, այսինքն բազմաթիվ գործարաններ ունեինք աշխատող, այդ դեպքում համարել որպես առողջ սննդամթերք քիչ կարելի է, իսկ այս պահի դրությամբ ներկա պահին ինքը չնչին քանակությամբ օրգանական կարելի է համարել, բայց եթե վերցնենք զուտ օրգանական, իհարկե օրգանական չի, օրգանականի դեպքում պետք է բացառապես հերքվի քիմիական պարարտանյութերի կիրառումը։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, շնորհակալություն, որ իրազեկեցիք, ինչպես պետք է ուտել, որ ավելի առողջ լինենք, ամենակարևորը դիմակի դաշտը։ Շնորհակալություն նաև ձեզ, առողջ ապրենք։ Շնորհակալություն։ Հարգելի հաստատող բարեկամներ, գյուղատնտեսության և էկոլոգիայի մասին, այսպես այս ամենը համեմելով նաև առողջ սնունդ ու առողջ գյուղմթերք հատվածում խոսում էինք գյուղատնտեսեկոլոգ Արշակ Բաղդասարյանի հետ, մնացեք բացենյակ։ Այնպես որ սնվեք առողջ և ապրեք երջանիկ։Ճիշտ եթերից դուրս մենք հարգելի հեռուստատեսողներ այսպես բարեկամական շփում էի ստեղծում գործընկերոջս հետ այն առումով, թե արդյոք որևէ կենթանունը, քանի որ ավելի շատ է սիրում շներին կամ կատուներին կամ չգիտեմ ձկներին ու մկներին, ու փորձի նրանց ձայնով վարևել, բայց չստացվեց իմ ջանքերը, ես հիասթափված եմ, որ դու չես կարողանում նման նոտեցումներ ցուցաբերել կենթանական աշխարհի նկատմամբ։ Ես խոստանում եմ մեր առավոտներից մեկում անպայման ձկան ձայն հանել։ Հիմա ձկան ձայն կհանես։ Վաշակյորեն ստացվածը։ Ես չգիտեմ Հարավաֆրիկյան կապիկը ինչ է արել, որ նման պարզանքի արժանացել, հարգելի բարեկամներ, բայց հիմա կասեմ ինչ է արել, բայց ուզում եմ նաև շեշտել, որ այս հատվածում խոսելու ենք այն կենդանիների մասին, ովքեր հատուկ մոտեցումներով ու հատուկ պայմանների արդյունքում նրանք արժանացել են մեծ ուշադրության։ Օրինակ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ հարավաֆրիկյան կապիկը ստացել է շքանշան։ Լավ կապիկ է եղել, լավ օգնել է պատերազմի կամ վիճակներում մարդկանց։ Անհայտ, մեկ անգամ չէ, որ ես լսել եմ դելֆինների ուղեղի հնարավորությունների մասին, բայց նրանք էլի շարունակում են ինձ զարմացնել։ Հարգելի հեռուստադիտողներ, դելֆինները քնում են միայն մեկ աչքը
փակ վիճակում, պատճառը նրանց ուղեղի երկու կիսագնդերի ոչ միաչափ հանգիստն է, այսինքն եւ նրանց ուղեղի մի կիսագունդը աշխատում է, իսկ այդ ընթացքում մյուս կիսագունդը հանգստանում է եւ հակառակը այդպիսով նրանք փակում են միայն մեկ աչքը։ Լա, դու գիտես մարդը քանի ատամ ունի։ Դե, որքանով որ ես գիտեմ 32-ն է դրա։ Իսկ գիտես խխունջը քանի ատամ ունի։ Կարծում եմ, որ ավելի քիչ, հաշվի առնելով դրա փոքր հնարավորությունը։ Այս սխալ է, կարծում եմ, խխունջն ունի ավելի քան 2500 ատամ։ Եվ ինչի համար են դրանք պետք նրան, չէ՞ որ։ Ինչի համար։ Կյանքի համար, ապագայի համար, վաղվա օրվա համար։ Զարմանալի է, եւ անդրադառնելով այդ բերանի հետ կապած ատամներին եւ այլն, նշեմ, որ թիթեռները իրենց համը զգում են այդ վերջույթներով։ Թիթեռները։ Բայց զարմանալի է, ինչպես։ Եթե բերանի հետ որևէ կապ չունի, ապա ինչպես կարող են համ զգալ։ Դե ուրեմն ունի։ Երևի։ Ասում են տղամարդու սիրտ տանող ճանապարհը անցնում է ստամոքսի միջոցով։ Ինչ լավ է, որ կենթանական աշխարհում այս տենդենցը ավելի զարգացած կարող է լինել ու խեղճ կովեր, որովհետև չէ, խեղճ կովեր չէ։ Արհասարակ։ Կովերն ունեն 4 ստամոքս։ Զարմանալի է։ Հուզված ես կովերի համար։ Ուղղակի փորձում եմ հասկանալ, թե դու ինչու դրա նախաբանը սկսեցիր տղամարդկանցով, ամեն դեպքում չգիտեմ ընդհանուր որևէ կապ չունի։ Մարդիկ ու կենդանիները շատ նման են իրար։ Մի գուցե, բայց չեմ կարծում, որ մասնավորապես կովերը։ Ձիերը մեկ, հարգելի հեռուստատիտողներ, ձիերը մեկ ամիս կարող են ոտքի վրա կանգնել, բացի այդ, ձին առանց ուտելու կարող է ապրել 25 օր, իսկ առանց ջուր խմելու 17 օր։ Սակայն եթե նրան կերակրեն, բայց ջուր չտան, նա կարող է ապրել ընդամենը 5 օր։ Հարգելի բարեկամներ, ասում են ջայլամի աչքը ուղեղից մեծ է։ Դե բնականաբար, երբ թաքնվում է, չէ՞, չի մտածում։ Աչքով է մտածում։ Միգուցե։ Սարդերն անատամ են եւ չունեն չափազանց փոքր բերան։ Սև սարդը կարող է ուտել օրական 20 սարդ, գործում է խիտ ցանց եւ որսին գցում մեջը, հետո վրան լցնում մարսողական հյութ եւ քայքայում նրանց։ Քիչ առաջ մենք խոսեցինք շների մասին, նրանց կարեւորության մասին մեր կյանքում եւ եւս մեկ դրական կողմ, որ շատ է օգնում մարդու կյանքում, դա շների այն առավելությունն է, որ նրանք կարող են լսել 4 անգամ ավելի հեռավորությունից, քան մարդիկ։ Կարծում եմ, որ գոնե յուրաքանչյուրը մեկ անգամ նկատած կլինի, թե շներն ինչքան մեծ օգուտ են տալիս, թե ոստիկանությանը, թե առհասարակ մարդկանց, երբ ուղեկցում են նրանց եւ նմանատիպ այլ դրական կողմեր ունեն նրանք։ Նապաստակ, սիրո՞ւմ ես։ Նապաստակ, ինչ ես նստել ծառի տակ։ Ես երևի ավելի շատ ուտել եմ սիրո՞ւմ։ Նրանց ուտել եմ սիրո՞ւմ։ Այսօր դա չպետք է ասել, այսօր կենթանիի պաշտպանության օրն է, Վլադ։ Աշխարհի ամենամեծ նապաստակը ունի 1 մետր 20 սանտիմետր հասակ։ Դարի անունով հսկա նապաստակի հասակ նոր օրի աճում է։ Ինչ որ նմանություն գտա Ֆիլիպ Կիրկորովի հետ։ Դարի նորական ուտումը 12 գազար, 6 խնձոր եւ 2 հատ կաղամ։ 12 գազար օրական, 6 խնձոր, 2 կաղամ։ Իսկ եթե մանուշակագույն կաղամ է հայտնվում նրա ձեռքում, երևի մի 7-8 հատ կուտի։ Միգուցե։ Երևի թե, այո։ Անայդ, դու երբևէ ֆիլմերում տեսել ես, որ մարդկանց ոտքերից քար են կապում եւ գցում ջուրը, որպեսզի նա սուզվի եւ չկարողանա դուրս գալ։ Պարզվում է, որ դա ավելի շուտ մտածել եւ իրականացրել են կոկորդիլոսները։ Ինչպես։ Նրանք սովորաբար կուլ են տալիս մեծ քարել, որպեսզի կարողանան ավելի լավ սուզվել։ Կետի սիրտն էլ բախվում է 9 րոպե 1։ Կետի սիրտը 9 րոպե 1 բախվում է հարգելի հաստատող։ Դու մեղր սիրում ես, Անահիտ։ Ոչ, եթե անկեղծ։ Մեղուներից էլ վախենում եմ, հաջորդ հարցը էլ պատասխան։ Հարգելի հեռուստադիտողներ, վստահ եմ, որ ձեզանից գոնե մեծամասնությունը մեղր օգտագործում է կամ գոնե օգտագործել է, եւ չեք պատկերացնի, թե մեղր ստանալու համար մեղուներից որքան մեծ ջանք է պահանջվում։ Մեկ մեղուն, որպեսզի կարողանան տալ 1 կիլոգրամ մեղր, դրա համար նրան անհրաժեշտ է 12 միլիոն ծաղիկ։ Պատկերացնում ես, Անահիտ։ Արհասարակ մեղրը հրաշագործ մթերքների շարքում է, հարգելի հեռուստատողներ, եւ նկանաբար մասնագետները, բժիշկները, սննդաբանները, դիետոլոգները անընդհատ խոսում են այն մասին, որ յուրաքանչյուրի սննդակարգում պետք է լինի մեղր, եւ շատ օգտակարություն ունի ինչպես բազմաթիվ հիվանդությունների ձերբազատման, այնպես էլ դրանց կանխարգելման ուղղությամբ, այնպես որ ավելի լավ է օգտագործել, Անահիտ, եւ այլն։
Հարգելի հերթատողներ, կենդանական աշխարհի մասին անդադ կարելի է խոսել, բայց իհարկե մեր ժամանակի զգուշության պատճառով ավել առանձնացրել ենք առավել հետաքրքիրները, իսկ մեղուները դրանք անսահման թեմա են իրենցից ներկայացնում, որի մասին մենք խոստում ենք առաջիկայում ավելի լայն թեմայով խոսել։ Առաջարկենք այս պահին այն, ինչ ռեժիսորն է, չէ՞ առաջարկ։ Այժմ Ֆորտունայի եթերում տեսանյութ։ Ֆորտունայի եթերը շարունակում է բացսենյակը եւ կրկին տաղավարում մենք ենք հարգելի հեռուստադիտողներ։ Այժմ կխոսենք պաղպաղակի մասին, մասնավորապես աշխարհի ամենաթանկ պաղպաղակի մասին։ Կարծում եմ, որ ամռանը պաղպաղակ բոլորն են սիրում, չնայած նրան, որ արդեն փոքր շատ է պակասում է պաղպաղակը, բայց ամենայն դեպս աշխարհի ամենաթանկ պաղպաղակը պատրաստվում է նյույորքյան ռեստորաններից մեկում $25,000 արժեքությամբ։ Իհարկե ինձ համար եւս այս գինը արտաբերելը բավականին դժվար է, այնուամենայնիվ այն սերուսկային պաղպաղակ է, բաղկացած 25 տեսակի կակաոից։ Նրա վրա զարդարված է սերուցքով, ինչպես նաև փոքրիկ շոկոլադե գնդիկներով, որոնց կես կիլոգրամը արժե $5,000։ Պատկերացնում ես, Անահիտ։ Պաղպաղակը մատուցվում է եզրը ոսկեպատ բաժակով եւ ադամանդե քարերով, ինչպես նաև ոսկեպատ գթալով։ Պաղպաղակի մեջ կա 5.7 գրամ 23 կարատանոց ուտելի ոսկի։ Հիմա ոսկ են մատուցում ադամանդ թե պաղպաղակ։ Կարծում եմ շատ շքեղ է։ Ադամանդակեպատ պաղպաղակ։ Ասացիք ո՞րտեղ էին վաճառում նրանք։ Նյույորքյան ռեստորաններից մեկում։ Նաև առաջարկվում է ճաշակելուց հետո տանել այն ամենը, ինչը մնացել է, անգամ գթալը եւ բաժակը։ Երբ որ ասում են՝ լավ, երկրորդ պաղպաղակը գնիր, ինչ-ես ապսեն ուտում։ Հիմա այս դեպքում ավելի լավ է ուտել ապսեն, քան երկրորդ պաղպաղակը գնել։ Բայց այս դեպքում կարծում եմ, որ ավելի լավ է ընդամենը մոտավորապես $1,000 գնել ոսկին, քան $25,000 վերցնել ընդամենը բաժակը։ Դա էլ կա։ Իսկ ահա Արդվին քաղաքում բարեկամներ օգտագործում են աշխարհի ամենաթանկ մեղրը, որի 1 կիլոգրամն արժե €5,000։ Տեղի մեղվաբույտի խոսքով արտադրված մեղրը տարբերվում է իր սովորական մեղրից հատուկ մոտեցումով, արտադրման մոտեցումով, 1800 մետր խորություն ունեցող քարանձավներից, որտեղ վայրի մեղուներն են բնակվում, միկրոկլիման ու պատերի հանքային բաղադրությունը թույլ է տալիս ավելի խիստ ու ավելի թանկ արժեք մեղր ստանալ։ Եվ 2009 թվականին մեղուները հավաքելով նեկտարը անհետանում են ժայռերի ճեղքերից։ Այդ օրվանից ի վեր կարծես թե անհետացող մեղրի տեսականի է սա դարձել, որովհետև այլևս չկան այդ ժայռերում բնակվող մեղուները եւ չկա ավելի թանկ մեղրը։ Հիմա արդեն երևի պահած քանձավային լուծումներով բնակության համար թաքուն տեղեր պահած ամենաթանկ մեղրը վերջանում է։ Ինչպես ասում են, վերջին մեղրը երևի հենց այստեղ քարանձավների մոտից ինչ-որ մեկը կկանչի։ Իսկ հա էլֆական մեղրի առաջին կիլոգրամը Ֆրանսիայում վաճառվել է €45,000, որը եւս ամենաթանկերի ցուցակում է գտնվում։ 2010 թվականին չինացի դեղագործները 1 կիլոգրամը գնել են €28,000, եւ չինացիներն առաջիններից մեկն էին, որոնք հայտնաբերեցին, որ մեղրը գրեթե 700-ից ավելի հիվանդություններ է բուժում, եւ հաջողակ մեղվաբույծների կարծիքով փոքր տարաներով մեղրը անպայման կարևոր բաղադրություն է հանդիսանում առողջ կյանքի համար։ Եթե այս պահին մի քիչ մրսում եք կամ մի քիչ վատառողջ եք, ձեզ մաղթում ենք առողջություն եւ հիշեցնում, որ տատիկի դեղատոմսում այս պահին օգտակար խորհուրդների թվում պետք է առանձնացնենք մեղրի կարեւորությունն ու օգտագործումը մեր սննդակարգում։ Եվ պատմում է, որ մեղրը, ինչպես նախորդ էջում նշեցինք, 700-ից ավելի հիվանդությունների բուժման համար օգտագործվում է, եւ մասնավորապես այս նկատառումը դիտարկել են չինացի դեղագործները, հարգելի հեռուստատեսողներ, որովհետեւ դեղերի բաղադրության մեջ օգտագործել են հենց մեղր։ Չինացիները որտեղ էին, որ հայ տատիկները գիտեին, որ մի գթալ մեղրը կյանք է փրկում եւ կյանք է տալիս մի գթալ մեղրը։ Պետք է խոսենք մեղրի կարեւորության մասին հենց այս վարքյանին, շեշտը դնելով սրտի ու քաղցկեղի վրա։ Բարձր մասնատանային բազմաթիվ հիվանդություններից զերծ է պահում մեղրը, եւ քաղցկեղատին բջիջներն օրգանիզմում եւս սպանում է այն։ Մեղրի օգտակարությունը սրտանոթային հիվանդություններ ունեցող մարդկանց մոտ ավելի շատ է անհրաժեշտ, քան այն մարդկանց մոտ, ովքեր արդեն այդ փուլի վերջնամասում են, այսինքն հիվանդությունների զարգացման փուլում։ Դրանից ելնելով պետք է 1-2 ամսում անպայման սրտանոթային հիվանդությունների հայտ գալու դեպքում չափաբաժին ավելացնել օրգանիզմում, այսինքն պետք է օրական 50 գրամ մեղր ուտել։
Այս դեպքում արդեն հիվանդությունը չի սրվի հարգելի հեռուստատողներ եւ ավելի հեշտ կլինի կանխելու թույլ չտալ, որ այն սրացման գնա եւ բնականաբար կնպաստի առողջության վերականգնմանը։ Մեղրը նաեւ ժողովրդական բժշկության մեջ օգտագործվում է որպես տամոքսի բարեկամ, այն մի շարք պարագաներում օգտակար է լինում, ինչպես 12-մատյա աղիքի խոցի, այնպես էլ հավեստամոքսային համակարգի ճիշտ աշխատանքի համար։ Դժվար չէ մեկ թեյի մեկ գավաթում մեկ գդալ մեղը դնել և պարզապես օրը սկսել առողջ, ասում են տատիկն է։ Շարունակելով նշել մեղրի օգտակար այդ ներգործության հատկությունները, պետք է նշեմ, որ եթե դուք ունեք խոցային հիվանդություններ եւ առհասարակ այդ նրանք, ովքեր ունեն ստամոքսի հետ կապված պրոբլեմներ, նրանք կարող են առավոտյան անոթի օգտագործել ջրում լուծված 30 գրամ մեղր, իսկ ցերեկը 40 գրամ, ապա երեկոյան ուտելուց հետո 1.5-ից 2 ժամ անց կամ 3 ժամ առաջ նրանք օգտագործեն եւս 30 գրամ ջրում լուծված մեղր։ Դա շատ է օգնում ձեր օրգանիզմին եւ անպայման կօգնի ապակինմանը։ Ինչպես նաեւ մեղրն ունի շատ ընդգծված հականեխիշ ներգործություն, եւ եթե դուք առավոտյան օգտագործեք գոնե 1 գդալ մեղր, ապա այն կօգնի, որպեսզի ձերս մնաք ստամոքսի բորբոքումներից, հարգելի հեռուստադիտողներ։ Հարգելի հեռուստատեսներ, որքանով ես տեղյակ եմ, վլատ ջրի մեջ բացելու տարբերակում, քանի որ ինքը հանգստացնող սնդամը թերք է մեղրը, քնելու ցանկություն չի առաջացնի ձեզ մոտ, ստանալ նախապայմանը, ըստ որ կարելի է համատեղել ստամոքսային հիվանդությունից հեռացում եւ չքնելու ցանկությունը։ Իսկ հա մեղրն ամփոխանելի է, նաեւ մրցակցության ժամանակ շատերս ենք լսել մեր մայրիկներից, մեր տատիկներից, որ թեյի հետ կարելի է մի քիչ լիմոն, մի քիչ մեղր, որովհետև այն մի անգամից կարող է մեզ կազ դուրել եւ հարբուխը, հազը կգնան հավեք։ Մեղրը օգտակար է նաեւ կաթի մեջ, հարգելի բարեկամներ, մեկ ճաշի գրթալ, մեկ մեղր հավերակությամբ կարելի է ուղղակի օգտագործել սեզոնին, հատկապես սեզոնն արդեն սկսված է եւ ջերմաստիճանի նվազում մենք նկատեցինք, այնպես որ պետք է օգտագործել, որպեսզի չհիվանդանանք, որպեսզի պահենք ու պահպանենք մեր առողջությունը։ Ասել է, թե հիվանդանալու ժամանակ չկա, եթե կա մեկ գդալ մեղր։ Առողջ ծննդակարգից հետո այժմ մեր մոտ առողջ հոգեվիճակ է, այսինքն մեր մոտ երաշտական դաթարը։ Հարգելի հեռուստադիտողներ, մեզ հետ միասին շարունակում ենք Ֆորտունայի եթերը, գտնվելով Բացենյակի տաղավարում։ Այժմ կխոսենք նրա մասին, թե այսօր ինչ կարևոր իրադարձություններ է տեղի ունեցել պատմության մեջ։ Դեանայի 2010 թվականին հարգելի հեռուստադիտողներ, Բիզանդիայի կայսրը դառնում Հերակլիոս առաջինը։ 1911 թվականին Լոնդոնում առաջին անգամ օգտագործվում է շարժասանդուղքը։ 1920 թվականին սկսվում են առաջին ավիաթռիչքները Կանադայով 1։ 1921 թվականին ԽՍՀՄ-ում ստեղծվում է առաջին պետական բանկը։ Ռուսաստանում այսօր նշվում են նաև տիեզերական ուժերի օրը։ Հատկանշական է Անահիտ, որ այսօր նաև իմ նորամուտն է Բացենյակում եւ կարծում եմ, որ ես կունենամ այնպիսի զարգացում, որ կմնամ պատմության մեջ։ Ամենահամեստ Վլադավոյաններ իմ այսօրվա գործընկերը, Բացենյակը արդեն մոտենում է իր ավարտին միայն այսօրվա համար։ Պետմազենի եթերային աշխատանքը չի ավարտվում, որովհետև մենք առաջարկելու ենք հետաքրքիր ֆիլմեր։ Հետաքրքիր ֆիլմեր, հետաքրքիր հաղորդումներ եւ այն ամենը, ինչ կցանկանաք տեսնել դուք ձեր հեռուստաեթերից։ Այնպես որ ընտրեք ձեր հեռուստաընկերությունը, որն է Ֆորտունան, մազային միակ հեռուստաընկերությունը, աշխատում է ամեն վայրկյանը կհացնել ձեզ։ Հարգելի հեռուստատողներ, մենք հանդիպելու ենք արդեն հաջորդի, կհանդիպենք երբ հանդիպենք, բայց հանդիպելու ենք 9:30-ին, այնպես որ յուրաքանչյուր աշխատանքային օր միացեք հեռուստացույցը ու փնտրեք մեզ, մեզ նաև www.fortunatv.am եւ Fortuna1tv հարթակներում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, կհանդիպենք։ Հաջողություն։